Mario, du gibst mir gar keinen Hacker-Kanal, die Kuhn. Und sagst dir, ich sehe, und mir nicht die Schande. Da habe ich dann, jetzt im Papi schickt mir die Hammer Gold zu, jetzt schon mal, es nicht zu tun. Brauche ich gar nicht die Gold. Da habe ich dann dabei das, das nehmen, jetzt sind es schon mal, es nicht zu tun. Das nicht aufgewärts nicht. Առաջինը ոնց որ Դավուտ Ուրբո չէ Պողոսյան, շնորհավորում եմ Պողոսյանին եւ գցում հաջորդ գոլը։ Դավայ տենանք այս մեկը։ Ինչ թվում է այս մեկը ուն չէ, ինքը չի վերցնի, ան13-ը։ Դավայ ան13-ը ասեմ դից իշխանն է, իշխանը սեփական կանար ունի։ Ահա Պողոսյան, բրո Պողոսյան, հալալա Պողոսյանին եւ երկրորդ գոլը, երրորդ գոլն ենք բրախում։ Eli nuin toshken halen la pogosani. Es meke tesnenk ov kvertsni. Davay Tregjan. Aha shat geretsik vertsets beste. Tregjan videon eskan ei patrastel. Mius videon yerevi ktsen 60 bajor.